Սա Եվրասիան տնտեսական մեկ գոտու մեջ կապող նախաձեռնության երկրորդ մեծ ֆորումն է։ Մասշտաբները չինական են, մասնակցում է 150 երկիր, որից 37-ը երկրի ղեկավարի մակարդակով։ Միջազգային 90 կազմակերպություն, Հայաստանը ներկայացնում է բնապահպանության նախարարը։ Այստեղ կա 5000 մասնակից, 4000 լրագրող, թեման 60 երկիր կապող տնտեսական նախագծերն են։ Մենք ակտիվացնելու ենք այլ երկրների հետ ազատ առևտրի համաձայնագրեր կնքելու աշխատանքը, նոր թափ ենք հաղորդելու տնտեսական գործակցության ընդլայնման մեր ծրագրերին։ Մասնակիցների թվում են Ռուսաստանի, Բելարուսի, Ադրբեջանի նախագահները, ՄԱԿ-ի գլխավոր քարտուղարը, այստեղ է նաև Նուրսուլթան Նազարբաևը, նա Եվրամիության առաջարկել է միանալ չինական այս նախաձեռնությանը և ԵԱՏՄ-ին։ Եթե Եվրամիությունը միանա ԵԱՏՄ-ին ու մեկ գոտի մեկ ուղի նախաձեռնությանը, տեղի կունենա բոլորի համար ձեռնտու ինտեգրում։ Չինական մեգանախագիծը ենթադրում է ճանապարհների երկաթ գծերի ու նավահանգիստների մասշտաբային շինարարություն։ Անցած 6 տարիներին գոտու երկայնքով 90 միլիարդ դոլարի ներդրում է կատարվել։ Նախագիծը ենթադրում է առաջիկա տարիներին մինչև 1 տրիլիոն դոլարի նոր ներդրումներ, տրանսպորտային միջանցքների կառուցում, Եվրասիայում տնտեսական նոր հարաբերությունների ու բարեկեցության նոր չափանիշների հաստատում։ Դավիթ Սարգսյան, ժողովրդական։